Armenia! Hello, Yerevan! Our greetings from Düsseldorf! Ես սրտանց ողջունում եմ բոլորիդ մանավանդ Կամոյի բոլոր հյուրերին, ովքեր այսօր եկել են նրա հետ կիսելու իր ուրախությունը։ Շատ արագ շնորհավորեմ նրա 31-ամյակը, որովհետև արդեն մի քանի րոպե սկսվելու է 32-ը։ Այսպիսով Կամո ջան, շնորհավոր միաժամանակ ու երկու ծնունդները։ Երկրորդի նվերը արդեն բարդ է մտածել, բայց ես այն դարդից, որ հիմա ֆիզիկապես այդտեղ ներկա չեմ, նիհարել եմ, ինչպես տեսնում եք, վերջնականապես, չգիտեմ կադրի մեջ ինչպես է երևում, բայց սրտանց շնորհավորում եմ բոլոր ովքեր հենց այս պահին այդտեղ են, եւ ասեմ, ընդամենը մի քանի օրից ունենք եւս մեկ կարևոր իրադարձություն։ Դյուսելդորֆում է գտնվում մեր փոքրիկ մարմնով, բայց մեծ սրտով եւ շատ մեծ էներգետիկայով երկչուհին Էմին, եւ ես վստահ եմ, որ ձեր յուրաքանչյուրի SMS-ը, որ քիչ առաջ ուղարկեցիք, հավաքելով կհասցնեք նպատակակետը եւ կուղարկեք մեր սիրելի երկչուհուն, մեր սիրելի քույրիկին։ Ես առաջարկում եմ մայիսի 14-ին լինել նույնքան ակտիվ, որքան հիմա եք այդտեղ, վստահ եմ, որ շատ ակտիվ եք այդպիսի լավ տրամադրությամբ, եւ մայիսի 14-ին խնդրում եմ այնպիսի աղմուկ բարձրացրեք, որ հարևան երկրները մի քիչ վախենան եւ ձգվեն, որովհետեւ այո, մենք փոքր ենք, մենք քիչ ենք, տարածքովել ենք փոքր, բայց մենք ուժեղ ենք, ակտիվ ենք, ուրախ ենք եւ ի վերջո միասնական ենք ցանկության դեպքում։ Կրկին կհանդիպենք եւ չմոռանաք Էմին քվյարկել, ուղարկել ձեր SMS-ները նրան, Կամոյին երկու թուշիկից պին պաչիկ անել իմ փոխարեն նաեւ, եւ արդեն շնորհավորել նրան 32-ամյակի կապակցությամբ։ Նվերները չմոռանաք, բանավոր շնորհավորանքները չեն ընդունվում։ Bye!